Արդյոք մենք մենակ ենք ամբողջ այս տիեզերքում, այս հարցը մարդկությանը հուզում է արդեն մի քանի հազար տարի և արդեն մի քանի հազար տարի մենք չունենք որևէ պատասխան, սակայն որոնում ենք այն, փորձելով գտնել նույնիսկ անցած կյանքի նշաններ այլ մոլորակներում։ Տիեզերքի հետազոտության ամերիկյան գործակալությունը NASA-ն տեղեկացնում է, որ Curiosity անվանումը կրող մարսագնացը կարմիր մոլորակի վրա հայտնաբերել է պայմաններ, որոնք կարող էին ապահովել մանրեների գոյությունն այստեղ։ Yellowknife անվանումը կրող տեղանքում իրականացված հորատման արդյունքում հայտնաբերվել է կյանքի համար անդրաժեշտ մի քանի բաղադրություն, այդ թվում ծծումբ, ազոտ, ջրածին, թթվածին, ֆոսֆոր և ածխածին։ Ինչպես Մարսի հետազոտությունների ծրագրի ղեկավար Մայքլ Մայերն է ասում, Մարսի այս մասում եղել են կյանքի համար անհրաժեշտ պայմաններ ու նույնիսկ թեթև աղիջուր։ Ուսումնասիրությունները վկայում են, որ այստեղ եղել է այսպես ասած թաց պայմանների մի քանի փուլ։ Ժայռաբեկորում առկա է կավի բաղադրություն, որը նույնպես խոսում է նախկինում ջրի առկայության մասին, ու մոլորակի հենց այս հատվածում չեն եղել օքսիդացման, թթվության և չափազանց աղի պայմաններ։ Գիտնականներին զարմացրել է նույնիսկ չօքսիդացված քիմիական բաղադրության փաստը, ինչի պայմաններում երկրագնդի վերագոյություն ունեն մանրեներ։ Կալիֆոռնիայի տեխնոլոգիաների հաստատությունից Curiosity-ի նախագծի գիտնական Ջոն Գրոցինգերն ասում է, թե իրենք կարծում են, որ գտել են կյանքի համար մատչելի միջավայր, որտեղ ժամանակին եղել է ջուր, ու եթե այն ժամ հասնեինք Մարս, կիսակատակ ասում է նա, կարող էինք խմել այն։ Curiosity-ն հետազոտություններն իրականացնում է 150 կիլոմետր լայնությամբ Գեյլի խառնարանում, այն ուսումնասիրում է Մարսի քիմիական բաղադրությունը, սակայն չունի մանրաներ հայտնաբերելու համար անհրաժեշտ սարքավորումներ։ Մարսագնացը այժմ ուղղություն է վերցնում դեպի 5000 մետր բարձրություն ունեցող Շարպ լեռը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։